պարոն կապիտան։ Գշվել ես Մարոսյան։ Պարոն կապիտանեն, դաշտի հանձնանոթումն մացել ու ստորագրել եք։ Այդ մոռացել եմ։ Արա, բայց ասի ժամանակ չունեմ, չէ՞։ Շտաում լիքը գործ կա։ Հետո ստորագրել։ Մարոսյան, ինչ ես տեսնայում, առաջի անգամ ես իմ կաբինետում։ Ոչ մի կեր պարոն կապիտան։ Ուշացա։ Ես ինչ ճաշի օտագարի։ Դու շիազվա ես։ Ասնում շտաբում ինքը գործ ունեմ, հա պարոն կապիտան, հա պարոն կապիտան։ Պարոն կապիտան։ Այսօր էլի եք գալու։ Էդ ինչի ես հարցնում, Մարոսյան։ Որ իմանաս ոնց հերթապայես, հա։ Գալու եմ, գալու։ Vay Kora, մնացիս թե։ Ակա։ Արա տնաշե սիրտս կայնա վարա։ Երբ բայմը։ Արա եկա ջանդ որդ էին մցրել։ Դրան հետևն է պահկվել։ Արա վարոս ջոգում ես թե եմ մնացել։ Հա որ ջոգում եմ ինչ։ Արա ասում եմ որ ջոգում եմ ինչ։ Վարոս, մի բան արա, ստեղից ինձի հանի։ Ինչ անեմ արա, դուրը փակ է գնացել արա։ Հետաքրքիր տղա ես արա, որ քեզ ասեցի տանց։ Ինչի դուրս չեկար։ Արա հեկա որ դուրս գամ տենեմ արդեն միջոսկում կայնացա։ Ախպետ, այդ տելևանը քիչ շուտ չէր ասում։ Կամաց արա դուրը ջարդի։ Որ շուտ տենար շուտ կասեր։ Արա լավ, բա հիմա ինչ անեմ։ Ինչ պետք է անես։ Պետք է սպասենք։ Սպասեք թե քեզ եփեք գուբախ տան։ Վարոս դժվար։ Հա բա ինչ անեմ արա։ Ոչ եմ գնալու ասեմ պարոն կապիտան, միան սենյակի բանալին կտակ մակարը մնացլա ներսը հանեմ։ Ախպեր գնա Սամոյին տես, ինքը մի բան կառաջարկի։ Սամոյին ինչ ասեմ, մենե կացից ես 1000 անգամ զգուշացրեցի։ Ախպեր, բա ինչ ես որ տալիս։ Մտքիդ է։ Արա դե սպասելի մտածում եմ արա։ Ամեն որ եկան տեսան քո վրա չեն խոսալու, իմ վրա են խոսալու։ Ու արա, թե ասա ինչի մտա։ Ոնց ինչի մտար, արա շշկռել ես DVD համար, արա ուշկտուրա։ Դու պետք է մտներ, որ նոր իմանայիր։ Այ որ ես մտնեի իսկականից կթքեին։ Բայց քեզ տեղից պետքա շուտ հանել, արա։ Թե չէ ճաշի հոտ տեսակ կպնի պատերի։ Արա չես ասում կարող է գանի ստեղ բռնեն ասում է ճաշի հոտ։ Արա բա որ ինձ այդ ճաշի հոտը կպավ իմացի բռնված ես, սյո։ Արա սա մեկ-մեկ այդ խեբետ լվա էլի։ Վարոս, հիմա կարող է Գասպանի սենյակում իմ խեբելու լվանելու հարցը որոշենք։ Համել երկու օր առաջ եմ լվացել։ Աբա ինչ անեմ, դուրը ջարդեմ։ Արա ինչ ուզում ես առանցի հանի ստեղից։ Լավ, սպասի տենամ, սրանք կլնեն։ Ապե չէ լավ, մնացիր։ Վարոս, ախպերական գնա Սամոյին տեսել, ինքը կարող է իմանա այս սենյակի բանալից էլ որտեղ կա։ Արա բայց դու ինչ ջարմա ես, մակար, արա։ Մարդասողի
Կեր Սամ։ Սամ։ Ես ինձ միա բան է հետաքրքրում էլի։ Հետաքրքիր է էլի, բաց այդ զինանոցի բանալիից էլի մեր մոտ ուրիշ բանալի կա։ Ինչի համար ես հարցնում։ Չէ, դե ուղղակի էլի հետաքրքիր է, նայ։ Զինանոցի բանալի ունենք, կապծորկի բանալի ունենք, ննջարանի բանալի ունենք։ Ինչ։ Վարոս, Գասպարյանի սենյակի բանալի չունենք։ Հա։ Միշտ իրա մոտ է։ Այդ լավ չեղավ էլի։ Վարոս, այդ կինո նայելը մտքիցդ հանի, հա։ Չէ, Սամ, էտա շուտ մտքիցս հանել եմ, էդ էլ մտքից չկա։ Դե ապրես։ Ուղղակի Մակարին ոնց անեմ։ Էտա մտքիչ էլի։ Ես ձեր արա։ Հե։ Սամջան, մի բանանանցի հանի էլ իստեղից։ Վախում եմ ախպետ, Գասպարյանը որից իստեղ բրնից բերքիս եկել է։ Արա, որ մի բան ասում եմ լսեք, էլի Վարոս արա։ Ու քո կարծիքով Գասպարյանը չէր իմանալու, հա, որ նոթբուքը վեկանել եք։ Սամջան, նախ նոթբուքը չէինք վերցնելու, DVD-ն էինք վերցնելու, հետո նայելու էինք տեղը դնենք։ DVD-ն էիք, հա, ուզում վերցնեիք։ Դե հա։ Արա, դու չգիտես, որ DVD-ն ստե չի։ Չհասկացա։ Բա որտե՞ղ է, լասատեմ։ Մի դրա վախտը չի, լավ, արի մտածենք, թե Մականին ոնց ենք անելու դուրս։ Չէ, դու ինձ ասած կան DVD-ն ուրա։ Արա, իրիկունը, որ Բշտիկյանի տված ֆիլմը նայեցին։ Վարդանյանը չասես DVD-ն տարեք դրեք կապծորկե։ Արա լավ էլի, արա Արա դե շուտ ասեիր էլի։ Ինչ է շուտ ասեի, արա։ Դու ես շուտ ասեիր, որ սենց աղմաղ բան եք մտածել։ Չնայած սենց տենես DVD-ն չէի տալու։ Ախպետ, մոռացա որ ստեղ է։ Արա Մակար լուսամուտը բացի քեզ գցի DVD-ը տեղ չի։ Արա լավ էլի, արդեն ներվայնանում է։ Է որ ներվայնանում ես ինչ արա, մեկա տեղ չի։ Արա լավ, արի մտածենք ինչ անենք, պետք է պատուհանով Մակարին դուրս անենք։ Ո՞վ ախպետ, ես պատուհան չեմ կարա, վախում եմ։ Մակար, վախում ես, չես վախում, էտա ուրիշ տարբերակ չկա։ Դավայ գնա։ Տղեկ լուրջ եմ ասում, վախում եմ։ Մակար հիմա նայի, կամ պետքա վախենալով իշտես, կամ վախենալով գնաս գուբախտ։ Նայի քեզ որնա ձեր տալի։ Է, Վարոս, էսի չի, էսի կարճ է։ Ոչինչ, ուլե Մակար, կախվի, ոտերը տիչասրա ներքև, կարող է տենց լինի։ Գժվել ես արա, ես ասում եմ վախում եմ, դու ասում ես կախվի։ Ա դե ուրեմն մնատ է, ես էլ։ Արա լավ, Վարոս, ուրիշ աստիճան չկա վաշտերում։ Ապե չէ, սաղել համարյա սենց են, էլի։ Վարոս, իսկ եթե մենք աստիճանը բարձրացնենք, ինքը սենց կախվի, ոտերը սենց իջացնի դրի աստիճանի վրա, ու սենց կամաց իրան իջացնի։ Սամո գժվել ես արա։ Ոնց դրա ջան ու ջանդակին է, դրան իջացնել կլինի տեղից։ Ապե ես չեմ կարա իջացնեմ։ Մակար վիզ պետքա որ մի քիչ նիարես ապե։ Նիարի էլի ապեր, հա։ Վարով կատականելու վախտես քթե։ Ես ասում եմ վախում եմ։ Մակար, սենյակու մի քիչ վազի ժիմ արա, բանարան մի 10 կիլոյի չափով նիարի իջացնենք ապեր։ Արա սուս մնա, հա, Վարոս։ Մակար, ապելի մատ փորձի էլի ոտերդ կախի իջացնենք։ Սամջան, վախում եմ ախպեր, չեմ կարա։ Վարոս, չես օգնում պետք չի, հա։ Գնա գոնային հանգստացող ապային ասա, թող գա ինքը օգնի։ Արա ախպեր, գնալը գնամ, էդի պրոբլեմ չի, բայց չեք կարալու իջացնեք ապեր։ Ես 200 կիլո է, սրան ոնց կիջացնեք։ Արա գնացա թող գա, հա։ Գնամ։ Վարոս, Հա։ քեզ Ապեր ասա քանի չես մեռը։ Գասպարյանն է կանչում։ Ոնց։ Եկել է վաշտ։ Չէ, հեռախոսի մոտ։ Ապեր հաստատ մի բան ջոգել է։ Գնա ինչ ես կանգնել, գնա տես ինչ ա։ Մակար նա իդես թռնում ես, ինչ ես անում Թափովիչի։ Արի դու մի գնա, արի։ Հիմա նա ինչ ենք անում։ Այս աստիճանը բարձրացնում ենք։ Մակարը հենց երկու ոտը դնում աստիճանի վրա, պինդ բռնում ենք ու կամած իջացնում ենք, եղավ։ Դավայ, փորձի։ Սամջան, վախում եմ ախպեր, չեմ կարա։ Կարաս, Մակար, դավայ։ Ավելի Սամջան, լուրջ վախում եմ, չեմ կարա։ Մակար ժամանակ չկա, ցավդ տանեմ, դավայ, փորձի։ Վախ մամաջան, արա թե ասա ինչի տեր պետք ես այդ կինոն։ Արա ես քեզ էտի շուտ եմ ասեմ, Մակար։ Հիմա նա ինչ ես անում, պատուհանից պինդ բռնվում ես ձեռներով։
ու ոտերդ կամած կախում ես աստիճանի վրա։ Ակար մենակ պատուանից պինդ բրնվի, հասկացար, իշքան ուժ ունես պինդ բրնվի ու ոտերիդ իջացրու, դավայ։ Սամ ջան, ես գիտեմ ախպեր, հեսա ես ընգնելու եմ ու գյաբրլամի շլնեմ։ Մակար։ Պարոն կապիտան, կրտսեր սերժանտ Վարոսյանը լսում է։ Վարոսյան ուր ես։ Դուրս է եկել, պարոն կապիտան։ Լսի ինչ եմ ասում, հեռախոսը սենյակումս եմ թողել։ Արիշտա, բանալին վերցու ու բեր, լավ, ես զբաղված եմ։ Լսում ես Վարոսյան, ասում եմ հեռախոսս մոռացել եմ իմ սենյակում։ Ճիշտ է այդպես, պարոն կապ։ Ես արդեն ինչ էլ ես։ Ինչ էր ասում Գասպարյան։ Արա ինչ պիտի ասես, մի հատ բան պատմեմ կմեռն է կարա, կվատանա, կեսի վերջնա։ Ինչ ա եղել, իմացել ես սրա մասին։ Չի արա, գնում եմ շտապ սենյակի բանալիները վերցնեմ գա։ Ինչի։ Հեռախոսը մոռացել եմ վերև, պիտի տանեմ տամիրը։ Արա դե լավ էլի արա Վարոս է։ Արա Մակար դու հետաքրքիր տղա ես արա։ Չես կարող մի հատ նորմալ մարդավարի սենյակի դռնից դուռը բացես դուրս գաս արա, հելա ինչ կոյին բազություններ ես անում արա։ Վարոս լավ չես։ Եվ աղբեր կրագն ենք ընգեք, եվոր, կրագն ենք ընգեք։ Քոքուն էլ չի տանում։ Չէ, ապ մեռանձի համոզելը, որ քնիմ ծև չկա, չի տանի ու վերջ։ Եվ բետ կամերաներն ինչ ենենք, կործնենք, չարտենք, պճացնենք, բանım դեղնցի է։ Կարոտեցի կարճեր կանստել։ Հա։ Մեզ մար կերտանք մեր հանգստանալու կոֆե խմելու տեղ ունենք, դի գեք կալխներից արևներից սկդրին։ Բարում է իր կեֆե իրանում, չէ։ Լավ է անում։ Այչ, ով բան ասեց։ Եվ քսեմ կաչկա քումադդ խառն ես, կամերա մամերա, ժուճոկ մուճոկ, հանի ճիշտ է սա, դավայ։ Հա ես եմ բերել այդ կամերան դրել, հարցեր։ Լավ էլի կեր, իմ սևսիդս, քու վարդման ուշակ շալաշուվտ եկետ։ Էսեք և, դես ինչ կարելի ենել, կարելի ենել կազարմա, այդ տելևիզորն իրա կամերայով սիրուն ակուրատնի դարձնել տեպի պադը, Ոյստանք մեզ իմար կապծորկա լրվին, հետ չի է հասկցվի որ կազարմեն չեն, հեն ինչ կսես։ Յա, ես իմ կարծիքը արդեն հաշվ ես առնում, շատ լավ է։ Հա, նեղն եմ ընգե։ Չէ լուրջ ինչ կարծիք ես։ Արի փորձենք, բայց գիտես ոնց պետք է անենք։ Տնեվալիներից մեկին պետք է կանգնացնենք դուրսը, որովհետև եթե այդ կամերայով մեզ նայում են, ուշ թե շուտ կգան վաշ, ճոգիր։ Աղբեր տեպդի մի ադեմ կոֆե խմենք վա ռազմ կանք էլի պարգին կեշ բանը չեն հասկնակ, էլ է դավայ։ Վայ քու, ես ինչ է ծոսիկ, վայ քու արա։
Ես ֆանար արա։ Արվտոգոս ֆանարը քեֆ։ Էսով է վերեկը սկայֆ հավատեղ ես պես կևոր։ Արա մակ լուրջ եմ ասում նեղվում եմ արա։ Իսկան վիզ դնենք ու չնայենք։ Արա սուս է, այնքան վախ կերան ընտրի ոչ էլ ուզում եմ նայեմ։ Հիմա լսի ինչ եմ ասում։ Դու որ ես դիսկը նայես, չէ՞, լրի վախերդ մեջիցդ փախտել են ու գնան քեզնից ինչքան հնարավոր է հեռու, լուրջ եմ ասում, ասի վախի դեղ ապե։ Էս վախի դեղ է, հիմա DVD-ին գտնենք պրոստը։ Արա յուրեն պայ կրոտները։ Դետու զգուշ։ Զգուշ։ Հա ոյ։ Դի չի գնաց։ Արա։ Ընկնում ես, արի։ Դե արի։ Մելո ջան, ես շատ իմանամ ապեր։ Համլետ, դու է չիդես սիգին չէ։ Չէ, Մելո ջան, ես կուրսի չեմ ապեր։ Մելո ջան, փաստորեն էդի կամերա չի եղել, հա։ Ինչ էքսպես բաներ էցո։ Ամոթ չեք են, հա։ Արա երազների դիմաստը կուզեմ հասկնամ։ Հա, կագովադեմ նայեց եզիցո։ Լսե արա, ես մեծահոգի տղա եմ, էլի պանչեմ են է։ Պերոստը կուզեմ հասկնամ, որն էր ձեր երացի իմաստը։ Ինչի համար, մյադեմ դուք ձեր պերնով սեք, ես հասկնամ։ Իրանք ուզածին արդեն ասել են։ Որն էր իրանց ուզածը, հա? Կուզեիք տեսնեիք մելոնին ճղավել կեն է? Հա, տեսակ արա, տեսեց? Բան կա դրա համար ասելու, տե խոսացեք։ Մելո ջան, Սա, ներող կլնեք էլի աղբերս։ դուք եք եղեցո։ Բայց ծեր արա։ Եվ որ չոգ ես կի իշք կադարվի։ Արա լսերանց նա է։ Թապովը կապցյոր կար է։ Դավայ արա։ Արա չալ, ինչի տենց արեցիր արա։ Չէի ջոգում որ խոստա քաշում Մելոն արա։ Արա համո ինչ խոսք քաշել արա։ Չտեսար է ասեց, ինչ ես տենց բան արել։ Էդի խոսք քաշել, հա։ Թու արա, հիմա սրա տակից ոնց են դուրս գալու արա, գագո։ Չգիտեմ աղբեր, չգիտեմ համո։ Նա հիմա ինչ ես անում, դուրս ես գալի, ու շատ ուշադիր ես ելնում, պարզա, ու այդ բիտովքի դուրն էլ բանալիով փակի։ Բայց Հակոբյանն ընդեղ է։ Հա, պարզա որ ընդեղ է, դրա համար էլ ասում եմ փակի էլի։ Ու նայ, հանկարծ չբացես, եթե դաժե զուգարան ուզի գնա, չբացես։ Եղավ ապո։ Ես դրա զուգարան գնալը գիտեմ։ Արա Մակար դել մի քիչ արագացրա էլի արա։ Ոնց որ հեշտ պովեր չլնես։ Համբեր էլի։ Այ, ես ձեր ինչն եմ սեարա։ Ուրեմն ձեր առաջնորդի հետ այդպես պիտի վարվեիք, հացո։ Չէ, Մելո ջան, ապեր։ Դու գիտես մենք քեզ ինչքան ենք հարգում, սիրում։ Մելո ջան, մենք քեզ շատ ենք սիրում ապեր։ Դելա դու խունիկ խոսակ, հացո։ Կամ սատ կծնեմ ձեզի այդ Թող եղա։ գործ ունես։ Ինչի գործ չունիմ։ Գործ չունիմ, հա, որ էդո է ոտներից տակը պորեն, հա, կևոր։ Էդի դե մարա։ Ապա դու արա։ Ինչ ես խփում զինվորին։ Քեզով այդ իրավունքը տվել։ Ինչ է քեզ խփում։ Որ ձեզ խփում են, ինչի՞ չեք գալիս ասում որ խփել են։ Հա? Թե ինչ չեք վստահում։ Ես նրա համար եմ, որ դուք խնդիրներ չունենաք։ Իսկ ով փորձում է նեղել ինչ-որ մեկին, խիստ պատժվում է։ Դու չգիտեր դրա մասին, Հովսեփյան։ Դու էլ չգիտեր, Գևորգ։ Գիտեի, պարոն ենթասպա։ Ավելի վատ որ գիտեիր։
Բոլորը պատժվելու են։ Խիստ պատժվելու են։ Արա դե դավայ արա, թափով արագացրա արա։ Համբերի դուխում գազան չես վար։ Արա դե համբերի ինչքան կարամ համբերի վար, արագացրա։ Արա դե պուլտը դու ես կմիացնեմ արա, այսով ես արա։ Դու սպասի նստեմ վայ։ Գնաց, միացրը։ Ледниковый период. Эра динозавров. Էսա քո ասած լավ կինոն։ Էս ինչ արա։ Այս ընկերները տաշկիս հումոր են արել։ Արա ես նրանց հումոր ցույց կտամ, էս ինչ արա։ Արա հələ մի րոպե, մի քիչ առաջ դու կարող ես սկզբից մուլտիկն ենք գցե, հետո կինոն։ Հələ դավայ, առաջ դու։ Չէ, ապեր, սաղ մուլտիկա։ Արա դու ներվերից հետ գնա էլի աղբերական արա։ Դու տես դրանց ինչ օրն եմ գցելու ես։ Տղեկ, մոտս լավ ֆիլմ կա, ավատարը, եկեք նայենք։ Եկեք քնի։ Արա լսի, սկականից այդ ավատարը լավ կինո է, եկել դնենք նայենք։ Արա դրա տված կինոն ինչ պտի լինի, Դա ելենք հո նման խոսում։ Դե պարզա քնի։ Լավ դե վարոս, թո տենանք տղեն ինչ է ասում։ Արա դե ինչ պիտի ասի, տեղից է ներվայնացած եմ, էսի խոսալ է վաբշե ներվայնանա։ Ալավ ինչ ես նեղում, վարոս։ Լսի, հեսա օրապային կուղարկինք դավոյի մոտ, ենի տենց կինոների կոլեկցիա ունի։ Օրապա։ Արա բա ոնց կարող է DVD-ն հավայենք վիզ դրե։ Համբարձում են նայ, աշկերը պակեն է, բես բերանը բաց է մնասը։ Արա բա ինքը աննորմալ արա, բերանով է նայում։ Ճիշտ է, հələ սաղըտ քնեի։ Բարս դու էլ մի մոռացի, որ դու հերթապա ես։ Արա դե սա միացրի արա։ Բարս ուզում ես էլի գլխից սարքես։ Արա դե լավ աղբերական միացրի, հասկացանք արա, ոչի բանը չի լինի, օրապահան ներքևը կանգնած է, որ բան լինի գա ձեն կանի, միացրի։ Բարս ասեցի վեր։ Դե լավ է արա է։ Հարամ եք արա։ Մակար ես սաղ հավակից տեից։ Նարում ենք էլի։ Դու ինչ իրավունք ունես զինվորի վրա ձեռք բարձրացնելու։ Թե մտածում ես, որ խեղճա պետք է նեղես, հը՞։ Դու չգիտես, որ ես իր հրամանատարն եմ, ինչպես նաև քո։ Ես դու չեմ տա, որ զինվորին մատով կպնեն։ Լսում ես ինչով քեզ ասում։ Դու ես զինվորներից ես, որ միջև չեն պատժում, հեքները գլուխները չեն հավաքում։ Արդեն փոխի զինվոր։ Սա բանը կա։ Ուստեղ չես կարա, դու անես են ինչ ուզում ես։ Դու քեզ պետքա տղամարդու պես պայես։ Բայց քո արարքները տղամարդուն վայել արարքներ չեն։ Զինվորի վրա ձեռք ես բարձրացնում։ Եթե քո մայրը իմանար, որ քեզ տեղ ծեծում են, ինչ կաներ։ Չեն նեղվի։ Քեզ եմ արծնում զինվոր։ Ճիշտ այդպես կնեղվեր, պարոն գնդապետ։ Դու կուզենար, որ մայրդ
անհանգստանար, նեղվել քո համար։ Ոչ մի կերպ, պարոն գնդապ։ Բա դու ինչի ես ուզում, որ այդ զինվորի ծնողները անհանգստանան իրենց որդու համար, հե? Քո նմաններն են վարկապետում բանակը։ Բայց ես այդ թույլ չեմ տա։ Ես զինվորին կաուբախ ծարայեղ դեպքերում եմ ուղարկում։ Ու ես հենց այդ դեպքն է։ Գնա, հիգիենայի պարագաները հավաքի ու արի։ Արագ։ Դավ։ Բարի օր աղբերս, ինչ կա։ Յադ։ Վարեսյան, ուր է Բշտիկյանի դիսկը։ Չգիտեմ, պարոն ավագենտասպա։ Բա գիտի։ Բշտիկյանը ուզում է դիսկը։ Պարոն ավագենտասպա, դուք երեք նայելուց հետո վերցրեցի։ Ես ձեր։ Չհասկացա, Բշտիկյանի դիսկը ինչ եմ արել, ստե է դրել։ Ասամ այդ կապծորշիկ պահել է։ Կարող է DVD-ի մեջ, հա։ Հայլի, ստի հայլի, ասա, ալարը մեկ նայլուց հետո հանեք էլի մեքից, ես ձեր թավակյան իչն եմ ասա։ Սա այն ֆիլմն է, որ երեք խոստացել էի, խնդրում եմ, անպայման նայեք, լավ։ Ունեցական, ախր ես նման անիմացիոն ֆիլմեր չեմ սիրում։ Չէ, հնարավոր չէ, այս մեկը ձեզ անպայման դուր կգա, խնդրում եմ, նայեք, լավ։ Լավ, կնայեմ, շնորհակալ եմ։ Խնդրեմ, վաղը մենք կզրուցենք այս ֆիլմի մասին։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Վարոս, ինձ երկու հատ պատշիվ կտաս։ Չէ, երկու հատ չի հասնում։ Մարդը մի հատ կտա։ Ես ինչ հաստ է։ Արա տղեկ, երեք են կինո որ նայեցինք, դիսկը մեջից չենք հանը, չէ։ Չգիտեմ, Վարոս ջան, ես չեմ տեսել։ Ամել այդ մալ կինոներ չսիրեմ, էլի։ Դու։ Եսը չեմ տեսել ապեր։ Արա դիսկն է տարե Վարդանյանը Բշտիկյանի մոտ։ Ոայ քու արա։